Մալիա հերուստասերիալում կարծես թե մի իսկական խառնաշփոթ է հասունանում։ Վան անհասկանալի ձևով անհետացավ, իսկ այժմ էլ կարծես թե անհասկանալի ձևով հայտնվեց, ու մեր պետք Վահանին գողանալը, ինչ եղավ, ոնց այդպես պատահեց, այսինքն հարցեր, որոնց պատասխանները կիմանանք հերուստասերիալի ընթացքում։ Հերուստասերիալը դեռ նոր է ձևավորվում, երբ հերուստասերիալում էլի կտեսնենք նոր կերպարային գծեր, նոր դերասաններ։